այո, մտահոգող թվային ցուցանիշներ կան, որոնք մենք ուսումնասիրել ենք նաև հաղորդումը կազմելիս եւ երկու եզրահանգման ենք եկել։ Առաջին հերթին այդ բացահայտման գործակից եւ բացահայտումների թիվ ասվածը։ Մենք մեխանիկական հաշվարկ ենք անում այս պահին, քանի կոնկրետ բացահայտում կա հատով, այսպես ասած, եւ չենք նայում, թե ինչ է բացահայտված։ Եվ հիմա դատախազությունը մշակում է ինչպես դատախազների գործունեության արդյունավետությունը գնահատելու այս գործակիցները, ունենք նաև առաջարկ կառավարության գործընկերներից նույն տրամաբանությամբ ներքին գործերի նախարարության համար մշակելու բացահայտման ցուցանիշի գործակիցը, որը մեզ հնարավորություն կտա հասկանալ, թե ինչ նշանակության գործեր են բացահայտվել։ Օրինակ, տեսեք, հիմա նույն ընտանեկան բռնության հետ կապված մենք շատ մանրամասն եւ աղյուսակով եւ վերլուծությամբ ներկայացրել ենք ըստ ուղղությունների եւ ֆիզիկական բռնությունը եւ հոգեբանական բռնությունը։ Այստեղ թվերի աճը երկու պատճառ ունի։ Առաջինը, մենք սկսել ենք տեսնել այդ բռնությունը, որովհետեւ շատ հաճախ այն, ինչ մենք նախկինում որպես բռնություն չէինք ընկալում, սկսել ենք ընկալել եւ գնահատական տալ։ Դա առաջինը, եւ մենք եւ դատարանները։ Բացի դրանից նաև հասարակությունը, որովհետեւ շատ հաճախ մենք ընտանեկան բռնության վերաբերյալ դեպքերը չարձանագրված հանցագործությունների մեջից էինք, այսպես ասած, դատախազական հսկողության արդյունքում հանում։ Այո, հիմա անձինք, որոնք որ բռնության զոհ են դարձել կամ ականատեսն են եղել, իրենք ահազանգում են այդ մասին։ Դրա համար օբյեկտիվորեն թիվը աճել է, բայց դա չի նշանակում, որ պատկերը վատն է, դա նշանակում է, որ մարդիկ սկսել են դա տեսնել եւ դրա մասին ահազանգել։ Եվ մի որոշ ժամանակ ես կարծում եմ դեռ այս աճի միտումը կպահպանվի, որովհետեւ զուգահեռ նաև օրենսդրությունն է փոխվել։ Եթե հիշում եք, ընտանեկան բռնություն հասկացությունը ընդլայնվեց, չէ, բլանկետային նորմի իմաստով, եւ այստեղ բռնության դրսևորումները, որոնք որ նախկինում, օրինակ, մեկնաբանման արդյունքում չէին դիտվում որպես բռնություն, հիմա բլանկետային օրենսդրության առկայության պայմաններում հստակ համարվում են բռնություն։ Այսինքն, այստեղ թիվը դեռ կաճի։ Եվ սա պետք է նայել, իհարկե, վատ է, որ դա կա, բայց դա օբյեկտիվ պատկերն է ցույց տալիս եւ այդ ստվերից դուրս է բերում այդ հանցագործությունները։ Նույն իրավիճակը ունենք թրաֆիկինգի հետ։ Մարդիկ շատ հաճախ չեն հասկանում, որ իրենք թրաֆիկինգի զոհ են։ Իմ կողմից նշված դեպքերից մի քանիսը նույնիսկ ինձ ուղղված դիմումների հիման վրա կատարված աշխատանքի արդյունքում է, որ բացահայտվել է, որ դա թրաֆիկինգի շղթա է իրականում։ Եվ այստեղ էլ, էլի ինչպես ընտանեկան բռնությունը, ինքը դարձել է ավելի տեսանելի, մարդկանց համար ավելի ընկալելի, որ սա որոշակի դրսևորումն է թրաֆիկինգի, եւ մարդիկ սկսել են սրա մասին հաղորդումներ տալ։ Այս առումով էլի կխնդրեմ, հա, թիվը մտահոգիչ է, բայց մտքում ունենալ, որ նշանակում է տեսանելի է։ Եվ այստեղ ուղղակի պետք է ճիշտ քննություն իրականացնենք, որպեսզի կարողանանք դատական հեռանկար ունենալ։ Մենք կշարունակենք ուսումնասիրությունները եւ հաջորդիվ հաղորդումներում արդեն դատական պատկերը կներկայացնենք, բայց էլի պետք է զգուշացնեմ, աճի միտում կարող է եւ այստեղ ունենանք։ Ու ոչ միայն ազգությամբ հայերի նկատմամբ, էդ էլ հաշվի առեք, որովհետեւ աշխատանքային որոշակի, հա, հարաբերությունների հարցեր էլ ունենք եւ մարդիկ դրա մասին էլ են հաղորդումներ տալիս, ոչ ազգությամբ հայերի մասով։ Ապօրինի գույքի հետ կապված, տիկին Ղազարյան, մենք Սահմանադրական դատարանի որոշումը յուրաքանչյուր հայցի շրջանակներում, այսինքն մեր դիրքորոշումները յուրաքանչյուր հայցի շրջանակներում կներկայացնենք։ Վստահ եմ հասցրել եք ծանոթանալ ամբողջական որոշման հետ, այստեղ հակասահմանադրականության հարց չի կարող քննարկվել, այսինքն մնացած ամեն ինչը հատվածական մոտեցումներ են։ Խնդիրը կիրառման շրջանակների հստակեցումն է, որը արդեն դատարանները պետք է որոշակի ուղենիշներ սահմանեն։ Մենք մի քանի գործերով վճռաբեկ բողոքներ ենք տարել, կարող է տարօրինակ թվալ, մասնակի բավարարված հայցերով ենք տարել, բայց մենք ուզում ենք դատական պրակտիկա ունենալ վերջնական բարձր դատարանի կողմից ձևավորված դիրքորոշումների շրջանակում եւ առաջիկա ժամանակահատվածում սրան կմիանա նաև Սահմանադրական դատարանի որոշումը եւ դատարաններն էլ մեզ իրենց որոշումներով կը, հա, ուղղորդեն, կհղկեն, թե հայցերը ինչ ձևաչափով պետք է ներկայացնենք դատարան, բայց ինչ որ մասսայական ուղղության փոփոխություն մենք չենք տեսնում, չենք էլ պատկերացնում, որ կարող է լինել։ Այստեղ կիրառման շրջանակների հղկում տեղի կունենա, որը մինչ այս էլ տեղի էր ունենում ըստ էության առաջին ատյան, վերաքննիչ, վճռաբեկ դատարաններում։ Հուսամ ոչինչ չմոռացա հարցերից։ Մի արդարացման դատական ակտերի հետ կապված 1,8% արդարացումներ ունենք ընդհանուր դատարան ուղարկված գործերի մեջ։ Իհարկե, յուրաքանչյուր արդարացում ուսումնասիրության առարկա է դառնում երկու կոնտեքստում։ Առաջինը, արդյոք կոպիտ դատավարական խախտումներ չկան մինչ դատական վարույթում, որոնք շարքից հանել են ապացույցները։ Եթե նման իրավիճակ ունենում ենք, նաև քննչական մարմին ենք ուղարկում համապատասխան գրություն, խնդրելով հետևանք առաջացնել վարույթն իրականացնող մարմնի համար, բայց մեր ցույց տված ուսումնասիրությունները այս պահի դրությամբ դեռ մի շարք արդարացման ակտեր բողոքարկված են, դրանցով վերջնական որոշումներ չունենք։ Ձեզ համար գաղտնիք չի, որ արդարացման ակտերը եւս բեկանվում են։ Նույն վերաքննիչ դատարանը կարող է տարբերվող դիրքորոշում ունենալ ու բեկանել, հետ ուղարկել նոր քննության։ Մեր ուսումնասիրությունները ցույց են տալիս այս պահին, որ բլանկետային նորմի կրփազենքի հետ կապված նախաքննության մարմնի եւ դատարանների դիրքորոշումների տարբերությունն է արդարացումների ակտերի մի մասի պատճառը, մի մասն էլ ապացույցների գնահատման ծավալին է վերաբերում։ Մեղադրանքի կողմը գտել է, որ ապացույցների այդ ծավալը բավարար է մեղքը հաստատված համարելու, դատարանները այլ դիրքորոշում են հայտնել, բայց կրկնում եմ, այս ակտերը դեռևս գտնվում են բողոքարկման փուլում եւ վերջնական եզրահանգումներ հնարավոր չի անել, բայց յուրաքանչյուր կոնկրետ դեպքով եւ հասցեական դատախազի եւ քննիչի վարքագիծը գնահատման է ենթարկվում։ Մինչև արձագանքի իրավունքը ձեզ վերապահել դերին գլխավոր դատախազ, տեսեք, շատ կարևոր մի հատ նյուանս կա, որ ես կուզենայի, որ մեր իրավապահ մարմինների ներկայացուցիչները հստակ նշեն։ Երբ որ մենք ունենք իրական հանցագործության աճ, հանցավորությունը աճել է ինչ-որ X կամ Y ոլորտներում, եւ մենք ունենք ըստ էության լատենտայնության նվազեցման եւ դրա արդյունքում հանցավորության աճ, բայց ես երկու երևույթները պետք է տարբերել, էլի, որտեղ երբ որ ասում ենք այսքան թվով այսքան հանցագործություններ աճել է, ժողովրդի մոտ տպավորություն է ստեղծում, որ գիտեք, այս ինչքան անում եք այս բարեփոխումները, հանցավորությունը շարունակում է աճել։ Այսինքն խնդրում եմ, էլ այս շատ հստակ պետք է լինի, երբ է ի հայտ եկել լատենտայնության նվազում եւ հանցավորության աճ, իրական հանցավորության աճ չկա, դա կարող կոռուպցիոն հանցագործություններ լինեն եւ այլն, եւ երբ մենք իրական հանցավորության աճ ունենք, որպեսզի կարողանանք բան անել։